Բարև ձեզ Իրավունք TV-ի եթերում լուրերն են, այսօրվա եթերում դիտեք։ Իրավունք TV-ի հյուրը Երևանի ավականո բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Միքայել Մարիկյանն է։ Երևանում որ համարի երթուղայինները չեն գործի եւ ինչու։ Քաջարանի քաղաքապետը վախենալու բան ունի։ Լանզարոտեի կոնվենցիան գոյաբանական վտանգ ներկայացնող փաստաթուղթ է։ Ֆրանսիացիները զարմանքով են ունկնդրում Ազնավուրի Լաբոհեմը քանոնի հնչյուններով։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին եւ YouTube-յան ալիքին։ Հայաստանյան հակահամաճարակային պայքարի եւ դրան զուգահեռ կորոնավիրուսով վարակվածների սարսափեցնող թվերի շուրջ Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք Երևանի ավականո բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Միքայել Մարիկյանի հետ, որից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք Իրավունք թերթի ուրբաթորվա տպագիր համարում։ Սխալ ուղությամ գնաց այդ կանխարգելիչ աշխատանքները եւ ականջալուր չեղավ ընդդիմադիր գործիչների բարձրացանման, որ մենք ունենալու ենք շատ լուրջ խնդիր կորոնավիրուսի տարածման հետ, թե առողջապահական, հա, բնակավարը վերցնելով եւ թե սոցիալ-տնտեսականը, եւ դրա մասին անգամ պարոն Ծառուկյանն է նշել։ Այո, ըստ ինձ որպես բժիշկ ես գնահատում եմ այն բոլոր աշխատանքները, որ կատարվեցին ոչ բավարար, եւ այդ ոչ բավարարի արդյունքը այն քանակությամբ վարակված պացիենտներն են, որը ներկա պահին առկա են, իսկ մենք գիտենք, որ այդ 7000-ից ավելը չի, կան նաև հազարավոր պացիենտներ, վարակակիրներ, որոնք վարակակիր են, բայց իրենք չունեն որոշակի սիմպտոմատիկաներ եւ իրենք չգիտեմ, որ իրենք վարակված են կորոնավիրուսով։ Այսինքն լիարժեք չեղավ կանխարգելիչ աշխատանքները, լուրջ մոտեցում ցուցաբերեց առողջապահության նախարարությունը, եւ այդ արդյունքում մենք ունենցանք այնինչ ունենք ներկա պահին։ Եվ ես ընդհանուր մոտեցումը պատկերացնում եմ, որ ինքը պետք է լիներ ավելի համալիր մոտեցում, նաեւ այդ համալիր մոտեցման մեջ նաեւ պետք է ավելի վաղ սկսենք ազգաբնակությանը այս տրեյնինգները կամ այս տեսահոլովակները, հատ ձերքերը լվալու հետ կապված, դիմակ կրելու հետ կապված, ձեռնոցի հետ կապված, այս ամեն ինչը պետք է սկսեր ավելի վաղ։ Կարծես այս կոնտեքստում առողջապահության նախարարությունը 2-3 քայլ ավելի հետ է, քան պետք է ավելի հակառակ լիներ, ավելի առաջ պետք է լիներ կանխարգելելու համար, ինչպես մեր հարևան երկրում դա եղավ Վրաստանի Հանրապետությունում։ Այդ իսկ պատճառով հիմա ամեն ինչ ազգաբնակության ձեռքերում է, ես այդպես եմ կարծում, որպես բժիշկ սա իմ անձնական մոտեցումն է, եւ համավարակի վերջնական անհետացումը կլինի միմիայն վակցինայի ստեղծումից հետո։ Բոլորին է տեսանելի, որ մայրաքաղաք Երևանում հանրային տրանսպորտը վերջին ժամանակներում աշխատում է չափազանց վատ, իսկ ահա տրանսպորտային միջոցների մի զգալի հատվածը էլ ընդհանրապես չի աշխատում։ Երկրում ստեղծված արտակարգ դրությունը, որը չգիտես ինչու այսքան փայփայված է իշխանությունների կողմից, կարծես իր հետ մի շարք անհարմարություններ մցրեց մեր կյանք։ Իրավունք.com-ը դիմել է Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչություն, հասկանալու համար, թե որ համարի տրանսպորտային միջոցները չեն գործում եւ ինչու։ Ի պատասխան իրավունքի հարցման Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչությունից տեղեկացրեցին, որ արտակարգ դրության պայմաններով մայրաքաղաքի հանրային տրանսպորտի աշխատանքի վերսկսումից հետո սահմանապակ ուղևորահոսքի, ինչպես նաեւ բարձր ռիսկային խմբի աշխատողներին 65 տարեկան եւ բարձր տարիքի, թույլ իմունային համակարգ եւ քրոնիկ հիվանդություններ ունեցող եւ այլն աշխատանքի ներգրավելուց զերնպահ մնալու անհրաժեշտության պայմանավորված անհրաժեշտ քանակի վարորդների բացակայության պատճառով երթուղիները շահագործվում են սահմանվածից փոքր քանակի շարժակազմերով, իսկ առանձին երթուղիներ չեն գործում դրանք սպասարկող կազմակերպությունների ծանր ֆինանսական վիճակով պայմանավորված։ Մասնավորապես 20 թվականի մայիսի 22-ի դրությամբ չեն գործել ավտոբուսային 24-37 համարները եւ միկրոավտոբուսային համար 24, 26, 27, 36, 47, 50, 52, 57, 59, 71, 75A, 114 երթուղիները։ Երթուղիների աշխատանքի վերսկսման ժամկետներն այս պահին հայտնի չեն։ Իրավունք թերթը գրում է Քաջարանի համայնքապետ Մանվել Փարամազյանի գլխին շարունակում են սև ամպեր կուտակվել։
Նա ժամանակինս տարածված լուրերի քաղաքապետի աթոռը ստանձնեց Սյունիքի նախկին մարզպետ Զանգեզուրի պղձամոլիբդենային կոմբինատի տնօրեն Վահե Հակոբյանի հետ մտերիմ հարաբերությունների շնորհիվ, ինչի հետ կապված տեղի մեր աղբյուրները հիշեցրեցին։ Շատ հարցերում պարտական է նրան, ինչի դիմացել մի շարք ծառայություններ է մատուցել ի նշան երախտիքի։ Տեղացիների խոսքով Պարամազյանը թեև բացահայտ ցույց չի տալիս, բայց վախեցած է ներկայիս իշխանությունների դեմ տված կոմպրոմատներից, հատկապես որ չի բացառվում, որ այդ կոմպրոմատների արդյունքում ջրի երես դուրս գան նաև նրա մատուցած ստվերային ծառայությունները, և պատահական չէր, որ կիրակի օրը կապանում տեղի ունեցած բողոքի ակցիայի ժամանակ քաղաքապետը նախառուցի սիրտ կերածի պես սիրախավորում էր իր ապահներին և ներկայիս իշխանություններին, իսկ արդեն ոստիկանության բաժին մտնել դուրս գալուց հետո դարձավ օրինապահ քաղաքացու դասական օրինակ։ Իրավունքի հետ զրույցում անդրադառնալով աղմուկանաց և հանրության առավել հայտնի որպես Լանզարոտեի կոնվենցիային, տարական դասարանների մանկավարժ Մարիա Մուրադյանը նշել է. Լանզարոտեի կոնվենցիան մեզ համար գոյաբանական վտանգ ներկայացնող փաստաթուղթ է, քանի որ կոնվենցիայում կան կետեր, որոնք հարկավոր չէ, որ տարական դասարանների աշակերտները տիրապետեն ու տեղեկացվեն։ Երեխաների հետ նման բանի մասին խոսելն ուղղակի հակաբարոյական և հակագիտական է։ Մանկավարժի հետ ծավալուն զրույցը կարդացեք Իրավունք թերթի այսօրվա տպագիր համարում։ Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, ֆրանսահայ լեգենդար երգիչ Շառլ Ազնավուրի երգերը դարերով կապրեն ժամանակի երգիչների կատարմամբ ու յուրովի մատուցմամբ։ Սակայն իսպանական կիթառի և հայկական երաժշտական գործիքի քանունի համադրությամբ Ազնավուրի «Լա Բոհեմը» դժվար պատկերացնելի է։ Մարսելաբնակ երիտասարդ քանունահարուհի, դաշնակահարուհի Ալեքսանդրա Օհանյանի փայլուն երաժշտական ունակությունների ու երևակայության մտահղացման շնորհիվ աննարին է դարձել իրականություն։ Մարսելում ծնված և մեծացած հայուհին, ներշնչվելով Ազնավուրի կատարումներով, մի օր որոշել է ու նոտագրել Ազնավուրի «Լա Բոհեմը» քանունի համար։ Ալեքսանդրայի մոտ մտահղացումը եղել է լեգենդար ֆրանսահայի մահից հետո։ Երգի երաժշտությունը քանունի կամ կիթառի համար գրված նոտաներ չուներ։ Ինքս լսել եմ երգն ու նոտագրել, նախ քանունի, հետո կիթառի համար։ Քանի որ հարազատ եղբայրս էլ տիրապետում է կիթառին, միասին սկսեցինք կատարել։ Առաջին անգամ, երբ նվագեցինք, ֆրանսիական երեկո էր, որտեղ հայեր չկային, միայն ֆրանսիացիներ էին։ Ողջ կատարման ընթացքում զարմացած ու կնդրում էին, և երբ ավարտվեց, նրանց բրավոների ու բուրըն ծափերի շնորհիվ հասկացանք, արժանացել ենք նրանց հավանությանը։ Իրավունքի հետ զրույցում ասում է քաննահարուհին ու փաստում, որ կատարումն անգամ նվագելիս տարբեր կերպ է հնչում։ Մեր կատարմամբ ամեն անգամ նույն կերպ չի հնչում «Լա Բոհեմը», յուրաքանչյուր կատարում մեկը մյուսին նման չէ։ Դա էլ ֆրանսիացիների զարմանքի առիթ է դառնում։ Իրենք ասում են, որ մեր «Լա Բոհեմն» իրենց համար և հարազատ է, և նորություն հայկական քաննի միջոցով։ Ալեքսանդրան և եղբայրը արդեն հասցրել են Հայաստանում էլ հանդես գալ այդ կատարմամբ, սակայն այս անգամ նաև ջութակի համադրությամբ ևս։ Ալեքսանդրայի հետ զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք.com-ում, իսկ կիթառի և քաոնի համադրությամբ Ազնավուրի «Լա Բոհեմի» կատարումը դիտեք տեսանյութում։ Thank you.
Magnifique, bravo!